Մենք եկել ենք այսօր այստեղ դատապարտելու այդ պատերազմական գործողությունները, ինչպես նաև մեր զորակցությունը հայտնելու բարեկամ Իրանին, Իրանի բարեկամ ժողովրդին, այդ թվում Իրանում բնակվող բոլոր հայերին, եւ պատրաստակամություն հայտնում, որ ցանկացած դեպքում մենք Իրանի կողքին ենք։ Մենք ասելով ես ի նկատի ունեմ Հայոց արծիվներ կամավորական մարտական ջոկատը, ով 44 օրյա ապրիլյան եւ արցախյան պատերազմների ուղղակի մասնակից է, եւ անհրաժեշտության դեպքում մենք մեր ջոկատով, իմ հրամանատարությամբ պատրաստ ենք միշտ լինել բարեկամ Իրանի կողքին, ոչ միայն հենց այնպես լինելով, այլ նրանց հետ միասին անհրաժեշտության դեպքում կռվելու մեր բոլոր թշնամիների դեմ։ Դա ինչպես եք պատկերացնում կռվելը։ Մեկնել Իրան, Իրանում բնակվող բոլոր հայերից կազմավորել 5000-անոց կամավորական կորպուս եւ արդեն ասացի, անհրաժեշտության դեպքում Իրանի զինված ուժերի, Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետ միասին ոչ միայն պաշտպանել Իրանը, Իրանի բոլոր ժողովրդին, այդ թվում Իրանում բնակվող բոլոր հայերին, այլ հենց նրանց հետ միասին կռվել Իրանի եւ Իրանի ժողովրդի արտաքին թշնամիների դեմ։